Հապկի հիմնական առաքելությունն ավարտված է, զորակազմի դուրսբերումը Ղազախստանի սկսվի 2 օրից եւ կտևի 10 օրից ոչ ավելի։ Այսօր հայտարարել է Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկայևը խորհրդարանի ստորին պալատում Մաջլիսում։ Տոկայևը հավաստիացրել է, որ երկրում պետական հեղաշրջման փորձը ձախողվել է եւ խոստացել առաջիկայում ներկայացնել քաղաքական բարեփոխումների նոր փաթեթ։ Նա նշել է, որ Ղազախստանի վրա հարձակումը եղել է համապարփակ ծրագիր, որ մշակվել է պրոֆեսիոնալների կողմից, իսկ երկրի ազգային Համատանգության կոմիտեն Ստոկայևի չի նկատել սպառնալիքը մի քանի քաղաքներում բախումների ժամանակ կառույցի ներկայացուցիչները լքել են ծառայության վայրը։ Տոկայևը խորհրդարանին ներկայացրել է նաև նոր վարչապետի թեկնածուին, նախկին առաջին փոխվարչապետ Ալիխան Սմայլովին։ Մաջլիսը միաձայն հաստատել է նրա թեկնածությունը։ Ղազախստանի իրավապահ մարմինները ձերբակալել են ցույցերի եւ անկարգությունների մասնակից գրեթե 10,000 մարդու, այդ մասին հայտնում է Ղազախստանի ներքին գործերի նախարարությունը։ Ըստ տեղական լրատվամիջոցների, երկրի բոլոր մարզերում իրավիճակն արդեն կայունանում է, Ալմատին եւս աստիճանաբար վերադառնում է բնական օնկյանքի։ Այդուհանդերձ դեռ շարունակվում են ուժայինների գործողությունները, քաղաքային իշխանությունները բնակիչներին հորդորում են դրսևորել հանգստություն, զսպվածություն եւ ըմբռնում։ Այսօր 65 տարեկան հասակում մահացել է Եվրախորհրդանի նախագահ Դավիթ Սասոլին։ Նրա մամուլի քարտուղարը հայտնել է, որ Սասոլին մահացել է Իտալիայի Ավիանո քաղաքում։ Հունվարի 10-ին Եվրախորհրդանի նախագահը հոսպիտալացվել էր իմունային համակարգի ծանր բարդություններով։ Դեկտեմբերին նա հայտարարել էր, որ չի առաջադրի իր թեկնածությունը խոսնակի պաշտոնում վերընտրվելու համար, որպեսզի, ինչպես ինքն էր պարզաբանել, չպարակտի եվրոպական մեծամասնությունը։ Նրա մանդատի ժամկետը լրանում էր այս ամիս։ Սասոլին Իտալիայի դեմոկրատական կուսակցությունից էր, նախկինում եղել է լրագրող։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի ղեկավար կազմին եւ կուրսանտներին է ներկայացրել կրթական հաստատության նոր պետ գնդապետ Արթուր Երոյանին։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը վստահեցրել է, որ համալսարանի գործունեությունը մշտապես գտնվելու է իր ուշադրության կենտրոնում։ Պապիկյանը նաեւ շրջել է համալսարանի տարածքում, ցանոթացել կրթական պրոցեսի կազմակերպմանը եւ ուսումնական ծրագրերին տվել հանձնարարականներ։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն Երևան-Ստամբուլ-Երևան-Երթուղով ոչ կանոնավոր առևտրային չվերթների թույլտվությունները տրամադրել հայկական Fly One Armenia եւ թուրքական Pegasus ավիաընկերություններին։ Fly One Armenia նախատեսում էր չվերթները սկսել հունվարի 1-ից, շաբաթական 3 անգամ, սակայն թռիչքները հետաձգվել են։ Pegasus-ը չվերթներ կիրականացնի փետրվարի 3-ից 6-ը, շաբաթական 2 անգամ եւ փետրվարի 7-ից 27-ը 3 անգամ։ Ադրբեջանում 3 շարունակվել է 2 հայ ռազմագերիներ՝ Իշխան Աշոտի Սարգսյանի եւ Վլադիմիր Օթարի Ռաֆայելյանի դատավարությունը։ Ըստ ակնհայտ շինծու մեղադրանքի, նրանք 2021 թվականի մայիսի 27-ին հատել են Ադրբեջանի սահմանը Կելբաջարի շրջանում եւ ձերբակալվել ականապատում իրականացնելից։ Իսկ Տավուշի մարտերի ժամանակ իբրև հրաման են ստացել պայթեցնել Բաքու-Թբիլիսի-Ջեհյան նավթամուղը։ Հաջորդ դատական լիստը նշանակված է հունվարի 24-ին։ Հունվարին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 10:50-ի սահմաններում։ Շտապօգնության խումբը կանչով մեկնել է Արտաշիսյան փողոցի մի բնակարան, որտեղ հայտնաբերվել են 2 դի։ Դատաբժշկի նախնական եզրակացությամբ դիակների վրա բռնության հետքեր չեն եղել։ Շամշյան կետքոմի տեղեկություններով մահացածները մայրուորդի են, մահվան պատճառը եղել է ցրտահարությունը։ Ըստ մամուլի 3 սրտի նոպայով հոսպիտալացվել է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը։ Նրան Արցախից Երևան են տեղափոխել։ Բալասանյանն այժմ գտնվում է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Դատարանը փոխգնդապետ Ալա Մխիթարյանին դաշնաբար ծեցի ենթարկելու գործով Վայոց Ձորի նախկին մարզպետ ԿՊԱԿ-ն падգամավոր Տրթած Սարգսյանի նախկին օգնական Արություն Գրիգորյանին դատապարտել է 5 տարվա ազատազրկման։ Նա մեղավոր է ճանաչվել անձի առողջությանը դիտավորությամբ ծանր վնաս պատճառելու հոդվածով։ Դեպքը տեղի ունեցել 2019 թվականի սեպտեմբերի 18-ին Եղեգնաձոր քաղաքի շենքերից մեկի բակում։ Փոխգնդապետն արդեն մոտ 2 տարի է գտնվում է կոմայի մեջ։ Ըստ հարազատների ծեցին մաս ակցել է նաև Տրթած Սարգսյանը։ Այս պնդումը սակայն հերքել է նախկին մարզպետը, չեն հաստատել նաև իրավապահները։